Лорум Арзинтанур Иравасутян Датарани Спитаки Наставайрум, Нахагаутям Датавор Мартин Арзуманяни, Ваназори Нахкин Хамай Капет Мамико Насланяни, Ев Мюслери Гордова Рачин Датакан Нисти Борошума, Рапараквец Айсор, Асланяна Шаруна Кумеменал, Аназадутян Меч. Авели Вах Асланяни Пашпан Ерван Дваросяна Хайтарарел Эрвор, Мамикон Асланянин Каланки Такупахелу Воч Миоренков Самманвац Химк Гоюцюн Чуни, Ервор Дранген Тадруцюн Нерен, Химнвац Анзи, Жаманакин Хамайнке Рекавари Паштонас Багецнелу Хет. Мегадранкнеле Анхимен Арасаракиск, Мен Канцагурцян Езруйти Хет Стер Горс Чунэнк Антанрапес, Ев... Եվս մեկ անգամ կրկնեմ, ես դատարանում էլ ասեցի, չկա ես գործով հարցակնված գետ մեկ անց, որի տված ցուցմունքը մեղադրող լինի. 2021 թվականի դեկտեմբերի 5-ին Վանաձորում անցկացվեցին ընտրություններ, մասնակցում էր 9 քաղաքական ուժ։ Առավելագույն ձայներ հավաքել էր Վանաձորի նախկին համայնքապետ Մամիկոն Ասլանյանի առաջնորդած Մամիկոն Ասլանյան կուսակցությունների դաշինքը։ 10 օր անց, երբ պետք է տեղի ունենար նորընտրված իրավականու առաջին նիստը, Մամիկոն Ասլանյանը հրավիրվել էր քնչական կոմիտե ապակալանավորվել։ Ասլանյանին մեղադրանք է առաջադրվել պաշտոնեական լիազորությունները չարաշահելու, պաշտոնեական լիազորություններն անցնելու պաշտոնեական կեղծիքի հատկանիշներով։ Մամիկոն Ասլանյանն իրեն առաջադրված մեղադրանքը չի ընդունում, ըստ նրա իր նկատմամբ քաղաքական հետապնդում է իրականացվում։ Ասլանյանն անազատության մեջ է արդեն 6 ամիս։ Մերի Սուքյասյան, Տիգրան Դերցյան, Թղթապանակ։ Թանկացումներն ամենուր են ու ամեն տեսակ ապրանքների մեջ։ Մարդկանց մտահոգությունը հիմնականում բարենային ապրանքների գնաճի ու դրանց շարունակական լինելու հեռանկարն է։ Ամենուր է թանկացումներ կա։ Ձեթերը, յուղերը, դրանք կտրուկ թանկացան, բայց այսօր մի քիչ ստաբիլ, բայց էլ է տենդենցիա կա թանկացման։ Ու հիմնականում աշխարհում կապը մեն պատերազմի հետ, ուկրաինական իհարկե պատերազմի հետ։ Հետենց էլ պտինի, որտեղ Ուկրաինան մեծ արտադրող էր, պաստավչիկ էսպես ասաց, հնարավոր չի, որ չազդի, որովհետև բյուջեն, ասենք մանավանդ թոշակառույինը, դա ստաբիլ մի ինչ-որ քանակություն է, իսկ թանկացումը աճում է, բնականաբար ազդեցություն ունի։ Փառք Աստծո, ասենք իմ երեխեք արդեն կայացած են, այնքան ես չեմ զգում, բայց որ շրջապատից նայում եմ, տեսնում եմ, որ մարդիկ շատ նեղված են։ Այս վերջերը հիմնական հացեղ են թանկացավ, որը շատ հարվածում է բյուջեի վրա ընտանիական։ Թանկությունը նենց է, որ սա ամեն ինչ թանկացած է, շատ, ժողովրդի վիճակը շատ անդր է։ Ես թոշակառու եմ, իմ մաշկի վրա զգում եմ իշկանած անդր, հիկ չա, 34,000 դրամ փող եմ ստանում, մի կիլո կարտոլը հիմի նորի չելա 400 դրամ, ասում եք լավ է, քելեմ է 400 դրամ կիլոն, որ ինչից է սկսեմ, ամեն ինչ, խանութները, մագարունը չեց է սկսած, տեցից է, ամեն ինչ, մեր ձեպի գերաչը, ոնց որ ասեն, դու կացմի կուտի այդ կենիրը։ Ամեն ինչի մեջ է, ճաշացուներն էլ, ալուրին էլ, հացին էլ, մենակ ձունա է ժամ, մնացածին չուզում է սար թանգը, սմետանից հետ, կատնամետրիքից հետ։ Ոման գնաճը կապում են գազի, էլեկտրաէներգիայի թանկացումների, ինչպես նաև պատերազմական ու համավարակային իրավիճակների հետ։ Մի աշխարհ են, որ բարդ դաներ են կատարվում, թանկացումները անխուսափելի են, դա բոլոր երկիների վրա էլ ազդում է, մեր երկրի վրա էլ ազդեց, քանի որ մենք համ պատերաստ տարանք, համ գիտենք թե քաղաքական կրիզիսի վիճակ էլ ստեղծվեց, դրա համար մեր վրա էլ պետք է ազդի ու ազդել էլ է։ Ամենայն դեպս բոլոր դեպքում ինձ թվում է ավելի վատի ենք սպասում, բայց այդ աստիճանի վատ չի եղնում, որտեղ մի կողմից էլ արտադրանքը ինչ որ արդյունքներ ունենում է, չէ, տոկոս այն հարաբերությամբ արտադրանքան աճ ունենք այս վերջերս, բայց այդ որ այն որ սաղ աշխարհի վրա ազդում է, դա թե եվրոպական երկրների զարգացած և թե ավելի վատ վիճակում գտնվող երկրների վրա, հետո այդ
Գնաճի պատճառներից մեկն էր այդ կորոնավիրուսն էր, որ ընդհանուր ամբողջ տնտեսական սիստեմայի վրա ազդեց, չէ՞, որտեղ քանի ամիս էր մարդիկ աշխատանք չունեին, չէին աշխատում։ Կարդը թանկ, լուրը թանկ, դուրը թանկ, ամեն ինչ վերջ է, ժողովրդի վիճակ շատ դանդր, շատ, ցույց են տալի մի երկու ունի թող կարող է կառնաս լավ, հաթը թանկ է ես վերջերը, ես ինի նոր մետամ 20 դրամ միրաններ եմ, թանկ է 240 հատ են կառնում, մեր մարդը մետազով չէ կաղթիկը, թանկությունը ու հելը մի բան է վախարտում են քանի գնա թանկելու, որ մինչև տարվա վերջ մի 10-20% էլի թանկելու, շատ դանդրա, մետազով չէ կա, մեր մարդը, մենակ իրանց կարան ռոճիկ ավելացնեն, ազգային ժողովը մի միլիոն դրամ ստանում է, քիչ է, Բարքեվա վաճառով ես եմ ինձ, նա ասում է ինչ ենք տեղում ես հանմեի մի 2 միլիոն Բարքեվա վաճառով, 300,000 մարդա չի հարձ, այդ 300,000 ես մի տարվա մեջ եմ ստանում իմ թոշակը, 300,000 տորնի իմ թոշակը նա, իսկ նա մի ամսովա Բարքեվա վաճառ ասում է կոպեկա, դե մեզ մի երկու կոպեկ ավելացնեն թոշակը, ամեն ինչ թանկացնել ես, այն անգամ մի 10% ավելացեց, դա այսինքն ինչ, ծեր առավ մեզ, որ յանի թանկ ավելացեց թոշակը, հլը մի հատ խանութները մեզի, ես իմ թոշակը տամ մի ամսովա ինձ ցենում տար, կարնես, դրան, իսկի 10 օրվա ես ապրուտ չեմ կարարնեմ, այս թանկությունների հետ 10 օրվա ապրուտ չեմ կարարնեմ, որ մենակ իմ կողությունը բան։ Տեսախցիկի առաջ խոսել չեն ցանկանում, ասում են անիմաստ է, միևնույն է, բան չի փոխվելու, իրենց ձայնը ոչ ոք չի լսելու։ Ափսոսում են, որ աշխատանք չունենալու այսքան թանկացումների պատճառով մարդիկ լքում են հայրենիքը և հույս են հայտնում, որ կբացվեն նոր աշխատատեղեր, որպեսզի մարդիկ կարողանան ապահովել իրենց կենսագործունեությունը։ Աշխեն Սուքյասյան, Հայաստանի Հանրապետությունում 2021 թվականին արձանագրվել է օձի խայթոցի 111 դեպք, որից 10.8%-ը Երևան քաղաքում, իսկ 89.2%-ը մարզերում։ Ամենաշատ դեպքերն արձանագրվել են Արմավիրի և Արարատի մարզերում։ Միաժամանակ դեպքերի 86.5%-ն արձանագրվել է տղամարդկանց շրջանում, իսկ 13.5%-ը կանանց շրջանում։ Դեպքերի 91%-ը գրանցվել է մեծահասակների, իսկ 9%-ը մինչև 18 տարեկան բնակչության շրջանում։ Ջերմաստիճանի բարձրացման պայմանավորված օձերի ակտիվացման շրջանը սկսվում է և առավել ագրեսիվ դառնում են մայիսից հունիս ամիսներին։ 2021 թվականի համեմատությամբ Լոռու մարզային փրկարարական վարչությունը հազանգերն այս տարի շատացել։ 2022 թվականի առաջին կիսամյակի ընթացքում Լոռու մարզային փրկարարական վարչությունում գրանցվել է օձի հայտնաբերման 7 դեպք, դրանք եղել են հիմնականում Թումանյանի, Սպիտակի, Ստեփանավանի և Գուգարքի տարածաշրջաններում, այդ դեպքերը նշված, փրկարները օպերատիվ ժամանել են դեպքի վար և իրականացրել են համապատասխան աշխատանքներ։ Եթե մենք համեմատություն անցկացնենք անցած տարվա հետ, ապա անցած տարի ավելի քիչ են եղել զանգերը, ոչ տարվա ընթացքում ունեցել ենք թվով 10 ահազանգ օձերի հետ կապված, բայց մենք դեռ ևս ունենք ամառային շրջան, տաք եղանակներ, ինչ սեզոնի հետ պայմանավորված, և ինձ թվում է, որ դեռ չենք սահմանափակվի այս 7 զանգով, կլինեն նորից զանգեր։ Հայաստանում թունավոր օձերին բնորոշ են եռանկյունաձև գլուխը, պոչը կլոր է, աչքերը ոսմյակաձև են, բնության մեջ դրսևորում են հանգիստ վարքագիծ։ Քաղաքացիներին խորհուրդ ենք տալիս օձ նկատելու դեպքում անհապաղ զանգեն 911 ծառայություն և ինքնական ոչ մի գործողություններ չիրականացնեն, քանի որ կարող է օձը լինել թունավոր և վնասել նրանց, քանի որ փրկարար ծառայությունում ունենք արհեստավարժ մասնագետներ, որոնք տիրապետում են այդ բոլոր հնարներին օձերի բռնելու հետ կապված։ Օձի խայթոցից խուսափելու համար անհրաժեշտ է իմանալ նաև մի քանի պարզ կանոն, օրինակ այն, որ զովորերին օձերը սիրում են պարկել քարերին և տաքանալ, իսկ շոգ եղանակին թաքնվում են քարերի տակ ստվերում։ Եթե զբոսնում եք այնպիսի վայրերով, որտեղ օձերի առկայության հավանականությունը մեծ է, հագեք երկարաճիտ կոշիկներ և ոչ զանդաններ, կամ կտորից կոշիկներ, վերցրեք երկար փայտ թփերը հրելու համար։ Եթե տեսնում եք օձին հարձակման դիրք ընդունած, ապա կանգնեք և դանդաղ հետ քաշվեք։ Եթե այնուամենայնիվ օձը խայթեր է, տուժածին անհրաժեշտ է ցույց տալ շտապ բուժօգնություն։ Առաջին հերթին արձակեք վերնաշապիկի կոճակները, օձիքը և գոտին, կապեք կծած վերջույթը։ Ձեռքի վնասվելու դեպքում այն պետք է անշարժացնել այնպես, որպեսզի քայլելիս չշարժվի։ Եթե վնասվել է ոտքը, պետք է պատրաստել ինքնաշեն պատկարակ, որպեսզի ոտքը լինի բարձրացված։
Խայթոցի շրջանը պետք է մշակել կալիումի պերմանգանատի լուծույթով։ Տուժածին որքան հնարավոր է շատ ջուր տան։ Կարելի է ընդունել նաև որևէ հակահիստամինային միջոց, ապա պետք է տուժածին շտապ հասնել մոտակա բժշկական հաստատություն, որտեղ նրան կներարկեն հակաղուցային շիճուկ։ Առաջին բուժօգնության դեպքում հակացուցված է վերքից արյուն արտածծելը, խայթոցի տեղը այրելը կամ կտրվածքներ անելը։ Ալկոհոլային միջոցների օգտագործումը կտրականապես արգելվում է, քանի որ այն ուժեղացնում է օձի թույնի ներծծումը և դրա թունավոր ազդեցությունը։ Մերի Սուքեսյան, Տիգրան Դերցյան, Թղթապանակ։ Վանաձոր համայնքի 2022 թվականի տարեկան բյուջեի հաստատում տեղական տուրքերի և վճարների տեսակների և դրույքաչափերի, տեղական վճարների գծով արտոնությունների սահմանում։ Վանաձորի համայնքապետարանում տեղի ունեցան Վանաձոր համայնքի ավականու որոշումների նախագծերի վերաբերյալ հանրային բաց քննարկումներ։ Ֆինանսական բաժնի պետվահե Գրիգորյանը տեղեկացրեց, որ 2022 թվականին Վանաձոր համայնքի բյուջեի նախագծով նախատեսվում են շուրջ 6 միլիարդ դրամից ախսեր։ 2022 թվականի համար բյուջեից հատկացումներ կարվեն սուբվենցիոն ծրագրերի համաֆինանսավորման նպատակով։ Այդ թվում Վանաձոր համայնքի 2 տասնյակից ավելի փողոցների հիմնանորոգում, աղբատար մեքենաների ձեռքբերում, մանկապարտեզների կառուցում, Վանաձոր համայնքի տիկնիկային թատրոնի հիմնանորոգում, Վանաձոր համայնքի Վիկտոր Համբարձումյանի անվան հրապարակի հիմնանորոգում, Վանաձոր համայնքի աթլետիկայի օլիմպիական մասնագիտացված մանկապատանեկան մարզադպրոց հոակի հիմնական մասնաշենքի հիմնանորոգում և մարզասրահի ռետինապատ հատակի փոխարինում, ինչպես նաև մի շարք շենքերի տանիքների ջերմամեկուսացման և հիմնանորոգման աշխատանքներ։ 2022 թվականի համար համայնքի բյուջեում նախատեսվում է կապիտալ ծախսերի կտրուկ աճ, այն կազմում է շուրջ 2.5 միլիարդ դրամ։ Մարի Մովսեսյան, Վաչե Հակոբյան, Թղթապանակ։ Կերպարվեստի թանգարանի ցուցասրահում հարգանքի տուրք են մատուցում հայրենական մեծ պատերազմի վետերաններին։ Տաթև Մնացականյանն ու լուսանկարները ցուցասրահում են եղել է Հայաստանի տարբեր մարզերում և լուսանկարել է 110 վետերանների։ Ցուցահանդեսը իր բովանդակությամբ բավականին ունիկալ ցուցահանդես է։ Նման օրինակ ցուցահանդես ես դեռևս չեմ տեսել մեր իրականության մեջ, միգուցե եւ եղել են։ Ներկայացնում են 110 վետերանների լուսանկարներ, որոնք լուսանկարվելու ժամանակ իհարկե ողջ են եղել, ցավոք այսօր նրանցից մոտ 20 չկան այլևս, մեզ հետ չեն։ Ու այս ցուցահանդեսի կարևորությունը նաև այն է, ոչ միայն հավերժացնում է այդ մարդկանց, այլև մի տեսակ բարություն է սերմանում։ Երբ որ անցնեք սրահներով, այդ լուսավորությունը տատիկ-պապիկներ ուղակի կաթում է լուսանկարներից։ Սա էր նրանց հավերժացնելու ձևերից մեկն էր։ Выставка «Лица Великой Победы» была организована Россотрудничеством совместно с посольством Российской Федерации в Республике Армении и фотографом Татеф Насаканян. На данной выставке представлено 110 фотографий, которые были сделаны в течение 2021 года. Это фотографии ветеранов Великой Отечественной войны, ныне живущих, но на тот момент ныне живущих, к сожалению, около 20 человек уже с нами сегодня нет. И поэтому тем эта выставка ценнее для нашего поколения, для наших людей. Конечно, люди здесь, люди на этой выставке, да, которые люди смогут увидеть, посмотреть этих ветеранов и отдать дань памяти этим героям, по-настоящему героям. Выставка уже побывала в Ереване, побывала в Обовяне, побывала в Гюмри,
Вот, и теперь представлена на суд жителям города Ванадзора. Всех приглашаем. Вот, до 22 июня вы сможете эту выставку посетить. Ես ուզում եմ, որ մեր պատմությունը թող այլևս երբեք պատերազմներ չլինեն, ես ուզում եմ, որ ժողովրդների բարեկամությունը միշտ առաջնային լինի, և այս առումով, սակայն, հուսով եմ, որ մենք նորից ունենք այն սերունդը այս միջոցառումների նաև շնորհիվ, որ հարգ եղած դեպքում պետք է ծառանա, պաշտպան կանգնի, որպեսզի թշնամու ոտքը երբեք չկոխի իր հայրենիքը, հողհայրենիքը։ Բարք ու պատիվ մեր վետերաններին, շնորհակալություն միջոցառումը կազմակերպողին և լուսանկարչին, շնորհակալություն։ Ցուցահանդեսը միջոց է նկարների միջոցով հավերժացնելու հայրենական մեծ պատերազմի մասնակիցներին։ Նկարները կերպարվեստի թանգարանի ցուցասրահում կլինեն մինչև հունիսի 22-ը։ Մերի Սուքյասյան, Վաչե Հակոբյան, Թղթապանակ։ Եվրոյի փոխարժեքի անկումը վտանգավոր է Գլորիա Կարի արտադրամասի համար։ Տնօրենը հայտարարում է, փոխարժեքով պայմանավորված հնարավոր է մի քանի ամսով ընկերության արտադրությունը կասեցնել։ Ոչ թե Կարի մեքենաների, այլ արտադրամասի մուտքերի մոտ են հավաքվել աշխատակիցները։ Եվրոյի անկում աշխատավարձերի անկման կբերի կամ էլ դադարի սցենարի։ Դարփինյանը մտահոգ է, հայտարարում է հենց Բաքում։ Եթե դրամը մի եվրոն արժեր 550 դրամ, 540 դրամ, 560 դրամ, մենք ստանում էինք 1,100,000 եվրո գումար ենք ստանում, 550 միլիոն, 560 միլիոն երևի ինչքան ապազմվածքելու։ Հիմա դարել է 430 դրամ, չենք տեղավորվում։ Մարդիկ էլ իրանք այնքան աշխատավարձ չեն ստանում, որ ասենք 170-180 ստանային, ասենք լավ, 10,000 դրամ պակասացնենք։ Հիմա հայտարել ենք, որ ժողովուրդ ջան, հնար չկա այս կուրսի պարագայում մենք կարանք ձեզ տանք օրինակի համար X աշխատավարձ, ասենք 140,000, այս մարդիկ էլ ասում են ամեն ինչ թանկացել, ես էլ եմ հասկանում, բայց հիմա ելք էլ չունենք, ինչ անենք, որոշել ենք, որ ես ամիս մի ձևով կոմպենսացիա անենք, վարկ վերցնենք կամ այդ պատվիրատուներին խնդրենք մի քիչ օգնեն, բայց դա երկար չի շարունակվի, քանի որ մարդիկ այդ պատվիրատուներին ասում են ամեն օր ձեր եվրոն, այս ձեր դրամը արժևորում է եվրոն ինչ նմա, ինչքան կարանք ավելացնենք, այս ամիս երևի շարունակենք, երևի մյուս ամսից դադար տանք, կանգնացնենք մի երկու ամսով, մինչև տեսնենք կայունանա։ Խնդիրը նույնիսկ այն չի, որ ինչ նմա, լավ էլ ինչ նմա, բայց առավոտը 430-ն է, 450-ն է, երեկոյան 400-ը։ Հիմա այդ պատվիրատուն, որ մեզ գալիս է պատվիրա տալիս, մենք հաշվարկում ենք եվրոյի դրամի կուրսը, գինենք ասում, երկու օր հետո 10% ինչ նմա, պատվիրատուն զանգենք ասենք, ասմախո անլուրջ եք այդքան, ամեն օր կարամ ես ձեզ գին ավելացնեմ, որ դուք տեղավորվեք։ Հիմա եկել է մի սահման, որ չենք կարողանում այդ գումարների մեջ տեղավորվենք և այսենց անելանելի վիճակի մեջ ենք հայտնվել։ Գլորիա Կարի արտադրամասի տնօրենն ասում է, որ բազմից է խոսել և գերմանացի և իտալացի պատվիրատուների հետ, սակայն նրանք ևս մատնանշում են, որ այլևս ընդառաջ գնալու ելք չունեն։ Աշխատակիցներն էլ իրենց հերթին թանկացումների ֆոնին հիշեցնում են գործատուին, որ աշխատավարձի իջեցումը խնդիրների առաջ կբերի առանց այդ էլ առկա սոցիալական ծանր պայմաններում։ Այս ճգնաժամից պետք է օգնեն մեր տնօրինությունը և պետությունը, որ մենք կարողանանք այս ճգնաժամից դուրս գանք։ Մարդիկ հայտնվել են շատ վատ ծանր վիճակի մեջ, ընդհանրապես ստանում են 100-120,000 դրամ աշխատավարձ, աշխատում են 30 օր, 26 օր կներեք, 26 օրվա աշխատանքի դիմաց 100-120,000-ով, եթե եվրոն էլ այդքան ամեն օր իջնում է, մարդիկ էլ հնարավորություն չունեն ապրել, ընդհանրապես հնարավորություն չունեն։ Մենք դիմում ենք մեր տնօրինությանը, որ մեզ օգնի, մեկ է պետությանը, մեր տնօրինությունն ու պետությունը պետք է ստանա, տանի բանկը փոխի, բերի այդ գումարը բաժանի։ Հիմա եթե վերջում ասենք իջավիճավ 430, հա այսօր ասեմ 200 դարա, դե մենք խնդրում ենք, ընկեր Դարփինյան, մենք խնդրում ենք, դուք էլ դիմեք, հա դիմեմ, ի՞նչ անեմ, դե ես դիմելեմ, դիմելեմ, որովհետև մեր վիճակը շատ ծանր է, հավոր ծանր, շատ թանկ է, սնունդը թանկ է, մեր աշխատանքը կարենանք, ամիսը գոնե 10% ենք վճարում, կոմունալ ենք վճարում, հացի ապրուստ ենք հոգում, ընտանիք ենք վերջը, եթե պետք է 80 ստանամ, ես այդ 80-ը ո՞ր մեկին բավարարեմ։ Դարփինյանն աշխատակիցներին տեղեկացնում է, որ ամենաշատը մեկ ամիս կարող է այս պայմաններում վճարել, մտածում է վարկերի միջոցով, սակայն դա հիմնական լուծում չէ։ Աշխատակիցներն էլ ակնկալում են պետական միջամտություն։ Դարփինյանն էլ իր հերթին նշում է, որ խոսել է համապատասխան անձանց հետ։ Խնդիրն այն է, որ ռուսաստանաբնակ։ Խնդիրը
Խնդիրն այն է, որ ռուսաստանաբնակները մեծ գումարներ են ծախսում երկրում, ինչն էլ բերում է եվրոյի նվազեցմանը։ 430 դրամ փոխարժեքով եվրոյի դեպքում Դարբինյանը հայտարարում է, կամ կաշխատեն իջեցնելով աշխատավարձը, կամ կլինի հարկադիր պարապուրտ։ Անայդ Կարապետյան, Վաչե Հակոբյան, Արտակ Պապյան, Թղթապանակ։ Դնեմ իմանամ 450-ը կախեմ, բայց այս առավոտը 430-ը, ասենք հաշվում եմ գալիս 1800 դրամ, օրինակի համար։ Վանաձորում տեղի ունեցավ «Ես կարող եմ կոտրել կարծատիպերն իմ համայնքում» ծրագրի շրջանակներում իրականացվող մեդիա և հաշմանդամություն թեմայով դասընթացը, որն իրականացնում էր ԱԳԱՏ իրավունքների պաշտպանության կենտրոն հասարակական կազմակերպությունը։ Ինչը որ ստեղ կսովորեք, տարեք դուրս, տարեք, բացատրեք, տարածեք, գրեք, խոսեք, պատմեք ձեր ընկերներին, որովհետև գրակետ խոսքը առաջին հերթին ձեզ հնարավորություն է տալու, որ դուք ծիծաղելի դրությամբ վիճակի մեջ չհայտնվեք։ Ծրագրի նպատակն էր ԶԼՄ ներկայացուցիչների, լրագրողների և լրատվության բաժնի ուսանողների իրազեկության բարձրացումը, հաշմանդամություն ունեցող կանանց և աղջիկների իրավունքների վերաբերյալ։ Սիփան Ասատյանը, որպես հաշմանդամություն ունեցող անձ, ներգրավված լինելով դասընթացում, կոչ է անում բոլորին շատ սովորել։ Ըստ նրա, կյանքն ինքնին սովորելու գործընթաց է։ Երբեք չենք ասում հաշմանդամ մարդ, երբեք չենք ասում նորմալ մարդ, երբեք չենք ասում առողջ մարդ, հիվանդ մարդ, սահմանափակ կարողություններով մարդ կամ թերարժեք մարդ։ Դասընթացավար Մարիամ Վարդանյանն, ով ունի մանկական ուղեղային կաթված և քայլելու դժվարություն, նշեց, որ հասարակության համար շատ կարևոր է նման դասընթացները, որոնց նպատակն է իրազեկել հասարակությանը տար հստակ պատկերացում հաշմանդամության վերաբերյալ, կոտրել կարծրատիպերը և պահպանել գենդերային հավասարություն։ Մարիամն ասում է, լինի կինդ հետ տղամարդ, հաշմանդամություն ունեցող կամ չունեցող անձ ունի նույն հավասար իրավունքներն ու հնարավորությունները, ինչ մեզնից յուրաքանչյուրը։ Մերի Սուքեսյան, Թղթապանակ։